Ողջույն Factor TV-ի հյուրը Հանուն Հարաբերության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մայրաբյանն է, բարձրաց սպան Մայրաբյան։ Բարև ձեզ։ Սկսենք արտաքին քաղաքական մի կարևոր հարցից։ Սերգեյ Լավրովն էր օրերս Բաքվում եւ շատ կարևոր հայտարարություններ է արել, որ Մինսկի խմբի հարց չեն քննարկել Ղարաբաղյան պատերազմից հետո բանակցային գործընթացի աշխատանքը անցյալում է մնացել մեջբերեմ ուղիղ։ Այն առաջարկները, որոնք եղել են եւ որոնք երկար տարիներ քննարկվել են առանց տեսանելի արդյունքների, կորցրել են իրենց այժմիականությունը։ Հետաքրքիր ինչ առաջարկներ նկատի ունի։ Տեղի ունեցած իրադարձությունը հետևում են թողել այդ փաստաթղթերը, դա օբյեկտիվ իրականություն է։ 44 օրյա պատերազմից հետո տարածաշրջանում նոր գործընթացներն են սկսվել հակամարտության հետևանքները վերացնելու ուղղությամբ։ Այսինքն ըստ նրա հակամարտություն չկա այլևս, կոնֆլիկտ չկա եւ հիմա հետևանքները պետք է վերացնել ըստ երեք երկրների՝ Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան առաջնորդների հայտարարությունների։ Սկսենք սկզբից, այժմիականությունը կորցրած առաջարկները որոնք են, արդյոք նաեւ ըստ Լավրովի կարող է օրինակ ինքնորոշման իրավունքը Արցախի ժողովրդի կորցված այսպես հնարավորություն լինի։ Տեսեք, իհարկե հարցի լավագույն հասցեատրը կլիներ ինքը Լավրովը, բայց այնուամենայնիվ այդ համապարփակ հայտարարություններով, որով հանդես եկավ պարոն Լավրովը, մեզ հիմք է տալիս անել որոշակի հետևություններ։ Որոնք են այդ հետևությունները։ Նախ եւ առաջ խոսենք համատեքստից, համատեքստ, որը այսպես բազայինն է Լավրովի առած հայտարարություններում։ Նախ եւ առաջ չմոռանանք, որ Լավրովն այցելեց Երևան Անկարայից հետո, Բաքու այցելեց Թեհրանից հետո։ Բացի դրանից այդ այցերը տեղի են ունենում Ուկրաինայում Ռուսաստանի կողմից վարվող պատերազմի ֆոնին եւ դա մի իրադարձություն է, որը կարելի ասել միջազգային հարաբերությունների թիվ 1 իրադարձությունն է, որից մնացածը կամ բխում են կամ տեղի են ունենում դրա համատեքստում։ Իսկ Ռուսաստանի համար, որը որպես այդ պատերազմի մի կողմ, որպես նախաձեռնող կողմ, այս պատերազմը իհարկե թիվ 1 այսպես հոգացության առարկան է, հետևաբար այս ամենը պետք է դիտարկել հենց այդ պատերազմի համատեքստում եւս։ Մասնավորեցնեմ սա։ Դա իհարկե այն պատժամիջոցներն են եւ այդ հակակայլերն են, որով հանդես է գալիս արևմուտքը, որը միասնաբար ըստ էության մի մեծ պատ կառուցելով ընդդեմ Ռուսաստանի արևմուտքից։ Եվ Ռուսաստանի արտգործ նախարարի այս այցելությունները Երևան եւ Բաքու ուղղակի մեզ ամենայն դեպս քարտեզն է այդպես հուշում, այլ բան չասեմ, ուղղակի քարտեզն է այդպիսին, իսկ մենք նաև գիտենք, որ աշխարհագրությունը դա նաև ինչ-որտեղ ճակատագիր է եւս, Ռուսաստանի համար խիստ արդիական է դառնում այսպես ճանապարհ բացել կամ վերաբացել, հարթել դեպի հարավ, որովհետև բլոկադա է արևելքում, հյուսիս արևելքում։ Այո, ուրեմն կամ այդ տարբերակն է, կամ էլ Ռուսաստանը պետք է, ինչպես ասում են, յոլա գնա Մուրմանսկով, ուրիշ ելք չկա, Սև ծովը, որովհետև ըստ էության մենք տեսնում ենք նույնպես փակ է, եւ Ռուսաստանի բոլոր ելքերը Սև ծովի միջոցով պայմանավորված են լինելու Բոսֆորով եւ Դարդանելով անցանելիությամբ։ Եվ դա պատերազմից հետո կարող է լինել։ Հայտնի չէ, կարող է, չի կարող, որքանով է անվտանգ, որքանով է կախված այլ սուբյեկտներից, ի վերջո չմոռանանք, որքան էլ որ Թուրքիայի հետ մենք ֆիքսում ենք մերձեցում, իսկ մենք ֆիքսում ենք մերձեցում, բայց այնուամենայնիվ Թուրքիան եղել է եւ մնում է Հյուսիսատլանտյան դաշինքի անդամ, եւ Ռուսաստանը ուղղակի չի կարող ապավինել այդ միայն այդ տարբերակի։ Այսինքն, հարավային ուղղությունը Ռուսաստանի համար ձեռք է բերում
Ուղղակի կենսական նշանակություն։ Եվ ամեն գնով պետք է Ռուսաստանը ապաշրջափակման հասնի տարածաշրջանում, որովհետև այստեղ երկու այսպես կողմ կա՝ Ադրբեջան, Թուրքիա, կամ կարող եք դուք դրանց նույնիսկ միավորել, չգիտեմ, որ տեսակետը։ Չէ, սխալ է միավորելը։ Բայց այդուհանդերձ նրանց պետք է բավարարի Ռուսաստանի դաշնությունը, որպեսզի կարողանա օրինակ տեսականորեն երկաթուղային կապ ստանալ Թուրքիայի հետ։ Բնականաբար։ Եվ այս հայտարարությունը, այո, դիտարկվում է հենց այդ համատեքստում, եւ միանգամայն հավանական է, որ Ռուսաստանը բնականաբար իր բալանսը պետք է տեղաշարժի դեպի Ադրբեջան։ Ահա, մենք սրա հետ էլ գործ ունենք ըստ էության, այսինքն Լավրովի արված հայտարարությունը ոչ թե գալիս է նրանից, որ ռուսները վատն են եւ վերջ, կամ ռուսները հայերին չեն սիրում եւ վերջ, կամ ընդհանրապես հայերին չեն սիրում ընդհանրապես եւ վերջ։ Այս ամենը իմաստավորվում է հենց այս գործընթացներով, այս գործընթացներից եկող հետևանքներով, եւ ունենք այն, ինչ ունենք։ Եվ Հայաստանի համար, որը պետք է պաշտոնական Երևանը այս համատեքստում գործի բացառապես ելնելով իրողություններից, ահա այդ իրողությունները ձևավորող այսպես բազային գործոններն են այն ամենը, ինչից մենք խոսեցինք։ Եվ բանակցային գործընթացի աշխատանքը մնացել է անցյալում, նշանակում է հերքվում է ամեն ինչ եւ ընդունում է Ռուսաստանի դաշնություն պատերազմի արդյունքը, իսկ պատերազմի արդյունքը Ադրբեջանի հաղթանակն է, որը ասում է ամեն ինչ ինձ, ոչինչ հայկական կողմին։ Տեսեք, Ռուսաստանը ունի բավականին փորձված դիվանագիտություն, որպեսզի պահպանի պատշաճ նրբանկատություն իրականությունն այդպես չկոչելու համար։ Ռուսներն ինչ են ասում։ Ռուսներն ասում են ըստ էության, Մինսկի խմբի համանախագահության, այդ եռանախագահության ձևաչափում, այո, խոսվում էր Արցախի շուրջ այդ 7 շրջանները վերադարձնելու մասին, հա, այլևայլ հարցերի մասին, դե 20 թվականին տեղի ունեցան իրադարձություններ, որոնք օբյեկտիվորեն այդ հարցերը լուծեցին, հա, սա է ասում Լավրովը, ուղղակի բաց տեքստով Բայրամովի հետ համատեղ ասուլիսի ժամանակ։ Եվ ասում է ըստ այդմ, եթե Մինսկի խմբի համանախագահությունը որպես ստատուս քվո ճանաչում էր 94 թվականի մայիսի 12-ին ֆիքսված ստատուս քվոն, ապա հիմա ստատուս քվոն փոխվել է, եւ այդ ստատուս քվոն ֆիքսվել է 3 համատեղ եռակողմ հայտարարություններով, եւ սա հնարավոր չէ շրջանցել։ Հետևապես Մինսկի խումբը, որը դադարեցրեց շփումը ռուս համանախագահի հետ, հա, ինքն է մեղավոր, որը մնում է խաղից դուրս, հետևապես այս եռակողմ 3 հայտարարությունները չեն կարող շրջանցվել հետագա գործընթացում։ Իհարկե, պարոն Լավրովն այստեղ խառնում է մի քանի բաներ, որևէ մեկը չի հերքում, որ բազային նաև այս եռակողմ հայտարարություններն են, բայց նաև հենց ինքը Լավրովը եւ Լավրովի ղեկավարը, հա, Վլադիմիր Պուտինը Նիկոլ Փաշինյանի հետ համատեղ թուղթ է ստորագրել ըստ որի եւ բազային են ընդունվում այդ եռակողմ հայտարարությունները, մեկ, եւ երկրորդը Մինսկի խումբը այնուամենայնիվ այնտեղ անելիք ունի, ինչի մասին իդեպ ի պատասխան Լավրովի այս Բաքվում արված հայտարարությունների հանդես եկավ մեր արտգործնախարարությունը։ Բայց մյուս կողմից, տեսեք, մինչև շարունակելը, հա, կոնֆլիկտի գոյության մասով, որոնք առնչվում են ձեր մեկտաբանության հետ, ասում է 44 օրյա պատերազմից հետո տարածաշրջանում նոր գործընթացներ են սկսվել հակամարտության հետևանքները վերացնելու նպատակով, այսինքն այս նրա չկա հակամարտություն, կա հետևանք, որը պետք է վերացնել։ Սա համահունչ է Ադրբեջանի նախագահի բազմիցս արարած այն հայտարարությունները, որ չկա կոնֆլիկտ Ղարաբաղ, ընդհանրապես լեռնային Ղարաբաղ
չկա, ինքնորոշում չկա, եւ այլն։ Մի խոսքը։ Այսինքն, քանի որ նաեւ Ադրբեջանը սա ասում, ինչ է նշանակում, արդյոք ես չեմ ուզում այսպես շատ գույները խտացնենք, բայց որոշակի համընկնում է նկատվում, պարոն Մերաբյան, սա ինչով է նկատվում։ Չի նկատվում, ուղղակի մակերեսին է։ Այսինքն երկու հայտարարությունը դնում է սկզբունքով։ Չէ, մակերեսին է ուղղակի այն ինչ որ ասում եք, ոչ թե ինչ որ ենթատեքստեր, սա այսինքն Մոսկվան խոսակցության շարունակականությունն ապահովելու համար պետք է անի անհրաժեշտ ռևերանսներ Բաքվին եւ ահա անում է։ Եվ եկեք սա ֆիքսենք որպես փաստ։ Մեկ երկրորդը տերմինաբանությունը, որը գործածում է պաշտոնական Մոսկվան հանձինս իր արտգործնախարարի ըստ այդմ, հա պետք է այո համահունչ լինի զգալի չափաբաժնով, համահունչ լինի Բաքվի տերմինաբանությունը, որ այսպես ասենք այն խոսակցությունը, որը անհրաժեշտ է Մոսկվային Բաքվի հետ, որպեսզի ստացվի։ Բացի դրանից, որպեսզի ստացվի, այսպես պահում ենք դա, ոնց որ ասում են սպրոցի տակ, նաև ստացվի այն անհրաժեշտ Ռուսաստանի համար այն անհրաժեշտ խոսակցությունը, որը ես վստահ եմ ուղղակի ընդանում է նաև Անկարայի հետ։ Դեպապես, այո, այս ամենում մենք տեսնում ենք, որ խաղարկվում է գամբիտ, շախմատային լեզվով ասած, գամբիտ, որտեղ զոհաբերվող զինվորը դա հայկական շահերն է, եւ այդ գամբիտի արդյունքում Ռուսաստանը ակնկալում է շատ որոշակի առավելություններ ամբողջ խաղատախտակի վրա, առնվազն Կովկասյան խաղատախտակի վրա, եթե չասենք ավելի գլոբալ։ Որովհետև այո, հիմա մենք տեսնում ենք Ռուսաստանում այս վարվող պատերազմի ֆոնին ուղղակի բաց տեքստով խոսում է եւ բրիտանական հետախուզությունը, ամերիկյան հետախուզությունը դեպքերի իրական, հա, այսպես ընթացքի եւ իրերի իրական վիճակի մասին, եւ դրանք հաստատապես Ռուսաստանի օգտին չեն առնվազն միջնաժամկետ հեռանկարում։ Նույնիսկ կարճաժամկետ, որովհետեւ ուկրաինական բանակն այնուամենայնիվ դիմադրում է օրեցօր ավելի լավ, եւ Ռուսաստանը ցանկացած օր ավելի թույլ է, քան դրան նախորդ օրը։ Ի վերջո սա է փաստը։ Բացի դրանից, այո, Ռուսաստանն արդեն անցել է խախտելուն նույնիսկ Գարբաչովի եւ Ռեյգանի միջև հասած այդ ուրեմն ձեռբերած պայմանավորվածություններին, դա միջին հեռավորության, միջին եւ փոքր հեռավորության ուրեմն հրթիռների որպես դասի, այսպես պայմանավորված արգելքներ, որովհետեւ այն հարվածները, որոնք երեք հասցրեցին հենց Կիևին, հասցրեցին այդ ռազմավարական ռմբակոծիչներից Կասպիսցովի ավազանի տարածքից եւ հրթիռներով, որոնք խփում են 5500 կիլոմետր, դրանք արգելքի տակ ընկնող հրթիռներ։ Մեկ երկրորդը այդ խոսակցությունները Լուկաշենկոյի հետ, հա, որ Իսկանդեր են տալիս, իսկ մենք գիտենք, որ Իսկանդերի այդ ուրեմն արձակման սարքից կարելի է մինչև 3000 կիլոմետր հեռավորություն ապահովող հրթիռ ևս արձակել։ Այսինքն այստեղ լուրջ խնդիր կա, նաև մենք գիտենք Լիտվայի հետ կապված խնդիրը, հայտ Կալինինգրադի տրանզիտը, մենք գիտենք, որ Լեհաստանը խոստանում է Կալինինգրադի մարզի ծովային այսպես հսկողություն ապահովել, որ Եվրամիության կողմից հայտարարված պատժամիջոցների տակ գտնվող ապրանքները չանցնեն այդ տարածքային ջրերով, եւ այլն, եւ այլն, այսինքն մենք տեսնում ենք բոլոր հիմքերը, որ միջազգային հարաբերություններում լարվածությունը միանշանակորեն մեծանալու է։ Եվ այս ֆոնին տեղի է ունենում Լավրովի այցեր Երևան եւ Բաքու, Թեհրան եւ Անկարա,
e Bakfum teren, nu mai tai tararuțumul. Sa iherke iragutumul, vorung pahanjum e pahanjeluien, Hayastani Hanrapetutyan Kogmits, Pashtunakan Yerevani Kogmits. Hamarjek Arzagank, Hamarjek Kailer, Hamarjek Razmavarutumner, vorung Kapahoven Mer. Մրցունակության բարձրացումը, որպես երկիր, երկրորդը մեր մարտունակության բարձրացումը, էլի որպես երկիր, եւ մեր դիմադրունակության բարձրացումը, որպես երկիր. Եկեք մինչ մանրամասնային հասնելը, մասնավորապես ռազմական կոմպոնենտի, այստեղ արևմուտքի դերն էլ փորձենք հասկանալ, որովհետեւ պատկերում երևաց Ռուսաստանը, Երևացին Թուրքիան եւ Ադրբեջանը, հայկական տիրույթի մասն էլ խոսեցիք, դուք ասացիք հայկական կողմը պետք է աշխատի, որպեսզի կարողանա իր հակախաղը, հա? Գործարկի ռազմավարություններ, ոչ թե ռեֆլեքսիվ քայլեր։ Միացյալ Նահանգների փող պետ քարտուղարը Երևանում հայտարարեց, որ չնայած Ուկրաինայի շուրջ խորհրդ արձանություններ, Միացյալ Նահանգները պատրաստ է շարունակել գործակցություն Ռուսաստանի հետ Միսկի խմբում հանուն Ղարաբաղյան խնդրի խաղաղ կարգավորման։ Լավրովի ասածը Միսկի խմբի մասին նշեցինք, որ բանակցային այդ գործընթացի աշխատանքը անցյալում է, Ալիևն էլ գլոբալ ֆորումի ժամանակ էր ասել, մեսիջը նստացել, որ Միսկի խումբ գործուն չունի, եւ պետք է այսպես Հայաստանը եւ Ադրբեջանը կարգավորեն իրենց հարաբերությունները։ Միաժամանակ Արցախի կոնֆլիկտի գոյության մասին ընդհանրապես խոսել է Միացյալ Նահանգները, Եվրոպական Միությունը Լինդրեյսին մասնավորապես ասած, որ հակամարտության համապարփակ կարգավորման համատեքստում Միացյալ Նահանգները որպես Մինսկի խմբի համանախագահ ճանաչում է Լեռնային Ղարաբաղի բնակչության դերակատարումը իր ապագան որոշելու հարցում։ Տավի Օկլարն ասում էր, որ առանց Ղարաբաղի հայերի կարծիքը հաշվի առնելու հնարավոր չէ հասնել կարգավորման Եվրամիության ներկայացուցիչը Հարավային Կովկասում, եւ Շառլ Միշելի ներկայացուցիչն էլ առաջարկում էր հասնել ինչև հակամարտության արմատներ։ Ինչ հնարավորություններ կան արևմուտքի այս իմ հնչեցրած տեսակետներում, որոնց վրա կարող է Հայաստանը աշխատել եւ թույլ չտալ Միսկի խմբի վախճան, թույլ չտալ ընդհանրապես կոնֆլիկտի, այսպես ասենք, ոնց ասեմ, ադրբեջանական ծրագրին համահունչ լուծում համեցեք։ Հասկանալի է, իհարկե, Միացյալ Նահանգների փոխպետ քարտուղար Քերեն Դոնֆրիդի հայտարարությունները ես առիթ ունեցել եմ մեկնաբանելու մամուլի հետ իմ հերթական շփումներից մեկի ժամանակ։ Պետք է կրկնեմ հետևյալը, որ այդ հայտարարությունն արված Երևանում գալիս էր հերքելու այն, ինչ որ ասում է Մոսկվան, այն, ինչ որ ասում է Բաքուն եւ այն, ինչ ասում է եւ փաստորեն նաեւ հետո կյանքը ցույց տվեց ասած Մոսկվան Բաքվում, հա, եւ պատկերացրեք, ստացվեց, որովհետեւ Մոսկվայի արձագանքը բավականին հիստերիկ էր, մենք հիշում ենք Մարիա Զախարովայի այդպես խիստ էմոցիոնալ այդ ես չեմ հավատում անկեղծությանը եւ այլ եւ այլ, կարելի է պատկերացնել դուք եք անկեղծը, հա, Լավրովն ասաց նրանք են դրաժարվել մեզ հետ աշխատել։ Իսկ հետո Լավրովը արդեն եկավ զարգացնելու արդեն այդ թեզը Բաքվում, բայց դե տեսեք, փաստորեն Հայաստանի արտգործնախարարությունն էլ արձագանքեց Լավրովի հետ ասացին, ուղղակի մատնացույց անելով հայ-ռուսական համատեղ ստորագրված փաստաթուղթ, հա, որտեղ ինչ է գրված և վերահաստատելով Հայաստանի, ուրեմն, պաշտոնական Երևանի քաղաքական կուրսը ուղղված հարցերի խաղաղ կարգավորմանը և հարևանների հետ համատեղ տարածաշրջանային խաղաղության կառուցմանը։ Այն ինչը ըստ էության չի անում Բաքվում։ Մյուս կողմից, իհարկե, դա համահունչ է նաև Եվրամիության մոտեցումների։ Տեսեք, մենք հայտարարեցինք, հա, պաշտոնական Երևանը, որ կարգավիճակից չենք խոսում։ Խոսում ենք իրավունքներից եւ անվտանգությունից։
an karkhavichak-ը որը կլինի ապագայում պետք է բխի այդ երկու բանից դրանով իսկ Հայաստանի դիվանագիտությունը կարողացավ հենց այս նույն հաճախականությունների վրա տարվող խոսակցությունների ռեժիմն ապահովել արևմտյան գործընկերների հետ բացի դրանից Սա որոշակի ճակունություն ապահովվեց նաև Բաքվի հետ մեր շփումներում, Անկարայի հետ մեր շփումներում, ռիսկերը շատ եւ շատ ռիսկեր տեղափոխել կառավարելության հում, բայց մյուս կողմից էլ որևէ մեկը չի կարող Հայաստանին արգելել հետապնդել իր շահերը։ Եվ Արցախին արգելել հետապնդել իր շահերը։ Իր իրականացնել իր պատկերացումների իրականացման Արցախի ժողովրդին արգելել իր անվտանգության եւ իր իրավունքների համար պայքարել, հա? Ելեմ ասում, Կարեն Դոնֆրիդի ասածը գալիս էր հերքելու այն ամենը, ինչ ասվում էր Մոսկվայում, ինչ ասվում էր Բաքվում, ինչ այդ։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի պրոբլեմ կա, մեկ։ Երկրորդը Մինսկի խումբ կա։ Համագործակցություն Ռուսաստանի հետ ներողություն, իսկ մենք պրոբլեմ չունենք համագործակցելու Ռուսաստանի հետ։ Լավրովը նրանց էր մեղադրում Արարատ Միրզոյանի հետ Մոսկվայի ասույցը։ Այո, այո, այո։ Եվ դրան տեսակ տոն չտվեց Արարատ Միրզոյանը ասաց կան մեսիջներ, որ Մինսկի խմբում է լինելու արդյունք, այսինքն Լավրովին Միրզոյանը այդ նշումը հաջորդեց։ Այո։ Սրանք շատ կարևոր այսպես թվում է թե մանրուկներ են, բայց դիվանագիտությունը դա անվերջ մանրուկների մի մեծ հանրագում է։ Այսինքն դիվանագիտության մեջ մանրուկներ չկան։ Հիմա բայց մյուս կողմից էլ նաև մի բան ստվերվեց այդ հայտարարություններով, դա այն էր, ինչ հաջորդ միտքն էր, որ Կարեն Դոնֆրիդն ասաց։ Արտահայտեց, դա այն է, որ Միացյալ Նահանգները թե որպես Մինսկի համանախագահի երկիր, թե որպես հենց Միացյալ Նահանգներ պատրաստ են ընդլայնելու իրենց տերը, օգնելու կողմերին հասնել համապարփակ, երկարատև խաղաղություն։ Բաքվի տեսանկյունից եթե նայենք, ինչու նա պետք է գա վերադառնա Մինսկի խումբ, ինչու պետք է արևմտյան այսպես պետությունների Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների կամ Եվրամիության նույնիսկ այսպես ձեռքի ներքո անցկացնի բանակցությունը, եթե այդ մարդիկ ասում են կա կարգավիճակ, պետք է Լեռնային Ղարաբաղի բնակչությունը դերակատարում ունենա, մինչդեռ Մոսկվան ասում է դե հիմա այդ ամեն ինչը անցյալում է, եկեք խոսենք կոնֆլիկտի հետևանքների վերացումից։ Այսինքն պարզ չի, որ Բաքուն պետք է Մոսկվայի հետ այստեղ փորձի լեզու գտնել եւ առաջ գնալ։ Փորձի, այլ հենց Մոսկվայի հետ էլ շատ լավ է լեզու գտել, շատ լավ է առաջ գնում են։ Ճանապարհն էլ դեպի հարավ գնացող, բնականաբար Ռուսաստանը դեպի հարավ այս Կասպիսովից արևմուտք ընկած տարածքում կարող է հատել այդ տարածքը կամ Վրաստանի միջոցով կամ Ադրբեջանի աշխարհագրությունն է այդպեսին Սև ծովի եւ Կասպիս ծովի արանքում այդ տարածքը հատելով կամ Վրաստան կամ Ադրբեջան Վրաստանը մենք տեսնում ենք խնդիր է մնում է Ադրբեջանը եւ Ադրբեջանը այդ ճանապարհը տալիս է որում Ադրբեջանի տված ճանապարհ դա նշանակում է նաեւ ճանապարհ դեպի Իրան եւ դեպի Թուրքիա Սակայն դեպի Թուրքիան եւս մեկ օղակ է պակասում դա Հայաստան։ Հետևաբար այս խոսակցությունը պետք է դիտարկել այս մի մեծ համատեքստում, հա, որպես մի դետալ ընդհանուր պատկերի մեջ։ Եվ Հայաստանը ունի հնարավորություններ իր աշխարհագրական դիրքը օգտագործելու։ Եվ հնարավորություններ ունի, եւ պարտավոր է դա անել, որովհետեւ կներեք, սա հարցեր են, որոնք առնչվում են մեր կենսական գոյաբանական շահերի։ Եկեք կարճ խոսեցինք դրա մասին անվտանգության թեմայով, հա, բանակի այսօր Ադրբեջան պաշտպանության նախարար Քելբաջարում է, որտեղ
հատուկ նշանակության զորամաս են բացել, նա ասել է Զաքիր Հասանովը, բանակի թվանականն են ավելացնում, զինված ուժերի կազմում ստեղծում է հատուկ նշանակության օպերատիվ ստորաբաժանումներ և պաշտպանության ազգային համալսարան, նրանք այդ զինծառայողները դասընթաց են անցնում Թուրքիայում, նորամուծություններ հետևանքով ասում են ստեղծվել է նաև հատուկ նշանակության ստորաբաժանումների ուսումնական կենտրոն և ասում են բանակը նոր մակարդակի են դուրս բերում պատերազմից հետո որպես մոդել ընդունելով Թուրքիայի զինված ուժերը։ Նաև հագեցվել է ասում են բանակը սպառազինությամբ, ինչ է սրան հակադրում Հայաստանի Հանրապետություն, երբ պաշտոնյաներին այսպես հանրայնորեն հարց է տրվում այս մասին, նրանք կամ լռում են, կամ ասում են մենք նախկին սխալները թույլ չենք տալ բարձրաձայն չենք խոսի և մեզ համար, որպես լրագրող հարց է առաջանում, արդյոք նախ գործ արվում է, որ նախընտրում են չխոսել, թե ուղղակի գործ չի արվում, դրա համար էլ նախընտրում են հարցերը չպատասխանել։ Ձեր մոտ դուք ինչ տեղեկություններ ունեք և ինչ կարող է սրան հակադրել Հայաստան։ Տեսեք, ինչ վերաբերում է Ադրբեջանին։ Այն իրավիճակում, երբ նախկին աշխարհակարգը այլևս գոյություն չունի, նորը դեռ գոյություն չունի, այն իրավիճակում, երբ Ադրբեջանի համար ավելացել է ևս, ինչպես և մեր համար, ավելացել է ևս հավելյալ մոտ 500 կիլոմետր նոր սահմանագից, և այս անորոշությունների պայմաններում Ադրբեջանն ուղղակի որոշում է ընդունել, որ այս իրավիճակում զինված լինելը ճիշտ է։ Նայեք հարևանությունը, Հայաստան, Իրան, Ռուսաստան, այնպես չէ, որ իրենց տեսակետից, իրենց տրամաբանության մեջ, դա այն գիշերը հանգիստ քնելու հարևանություն չէ, ինչպես և մերը։ Հայաստանի, և ընդվորում իրենք այդ որոշումն ընդունելու, և այդ որոշումը կյանքի կոչելու համար, ըստեյության որևէ քաղաքական խոչընդոտ չունեն, այլը մեր պարագա։ Այո, մենք ունենք Ռուսաստանի հետ այսպես կոչված դարավոր բարեկամության մի բեռ, մենք ունենք Ռուսաստանի հետ ռազմավարական այսպես կոչված դաշնակից լինելու մի բեռ, այն պարագայում, երբ մենք տեսնում ենք Ռուսաստանին իրեն իսկ չի հերիքում թե ռազմամթերք, թե զենք իր պատերազմը վարելու համար։ Եվ պատերազմի ավարտը չի երևում։ Այո։ Դա նշանակում է նոր ռեսուրսներ, նոր ռեսուրսներ, որը մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի տնտեսությունն էլ եւ տնտեսական ներուժն էլ այն չէ, որը թույլ տա, այսպես երկրորդ համաշխարհային պատերազմի տարիների նման եւ իրողություններն էլ են, այլ ամեն ինչը դնի ռազմական ռելսերի վրա և ամբողջությամբ, ասենք նույնիսկ մակարոնները դարձնի 7.62 մմ տրամաչափը, օրինակ եմ ասում։ Հիմա այլ է Ռուսաստանը, հիմա այդ մոբիլիզացիոն, տնտեսություն ձևավորելը ուղղակի անհնար, իսկ Ռուսաստանը ստիպված կամ պետք է դա անի, կամ վաղթեուշ դադարեցնի պատերազմը, որովհետև Ռուսաստանն այո այսօր դիմակայում է Ռամշտայնի կոալիցիային, երկրների, որոնց հավաքական համախառն ներքին արտադրանքը կազմում է համաշխարհային տնտեսության 3/4-ը, հասկանում եք, համաշխարհային տնտեսության 3/4-ը, Ռուսաստանը շանս չունի, ուղղակի։ Հետևապես, հաշվի առնելով այս իրողությունները, հաշվի առնելով այն, որ Ռուսաստանի հետ համագործակցությունն ուղղակի տոքսիկ է և վտանգավոր մեր պետության համար, ուրիշ բան չէ, երկրորդային պատժամիջոցների ներքո հայտնվելու ռիսկերի առումով, որում դրա մասին բաց տեքստով խոսում է նաև մեր գործընկեր և ֆորմալ դաշնակից համարվող Ղազախստանը, բաց տեքստում, հա, պաշտոնական Աստանան դրա մասին է խոսում։ Հանձինս, ընդ որում ամենը բարձր մակարդակով, ընդ որում Ռուսաստանի նախագահի երեսին։ Հաջորդը,
Մենք տեսնում ենք, որ այդ ռուսական դպրոցը, հա, այդ բանակաշինության, բանակի կառավարման, մարդ վարելու, սպառազինության, ռազմավարության և մարտավարության վերածվում է տոննաներով մետաղի ջարդոնի և վերածվելու է. Եվ փորձագետներ, եւ նաեւ պաշտոնյաներ, այսպես թե կուլիսներում, թե հրապարակային ասում են, որ այն խնդիրները, որ մեր հայկական բանակը ունեցել է Ղարաբաղյան պատերազմում, նույնությամբ այդ խնդիրները գոյություն ունի Ուկրաինայի տարածքում ռուսական բանակը։ Այո։ Հիմա տես, հաշվի առնելով այս ամենը հանրագումարը, մենք այո նոր որակի զինված ուժեր կառուցելու հրամայականի առջեւ։ Այդ իմաստով ես հատկապես ուզում եմ նշել գոնե ինձ հասած նախագծերից մեկը, որը ներկայացրեցին Էդուարդ Աբրահամյանը և Արմինե Մարգարյանը, և այդ քննարկմանը ես մասնակցում էի, և այդ ուղղությամբ նոր քննարկումներ, միջոցառումներ լինեն, ես անպայման պատրաստվում եմ մասնակցել։ Մենք Factor TV-ում ենք, այո, եւ շատ շնորհակալություն ձեզ եւ Factor TV-ին այդ ամենահանրայնացնելու մեջ ձեր ավանդն ունենալու համար։ Այո, մենք պետք է շարժվենք հենց այդ ուղղությամբ։ Մենք նոր որակի ընդհանրապես ոչ միայն զինված ուժեր, այլ ընդհանրապես ուժային բլոկ ձևավորելու հրամայականի առջև ենք կանգնած, ընդ որում ժամանակի խիստ լիմիտավորվածության պայմաններում, խիստ սահմանափակ լինելու պայմաններում, որպեսզի դեպքերի ընթացքից հետ չընկնենք, որովհետև կմնանք այդ դեպքերի տակ։ Մենք շատ պարզ պետք է հասկանանք, հա, այսինքն սա ոչ թե քաղաքական ճաշակի հարց է, և այդ ամենը պետք է նաև կառուցվի ինչ-որ ստանդարտների վրա։ Աշխարհում այլ ստանդարտ կյանքը ցույց տվեց գոյություն չունի ուղղակի։ Աշխարհում կա մեկ ստանդարտ, դա ՆԱՏՕ-ի ստանդարտն է։ ՆԱՏՕ-ի ստանդարտը դա ստանդարտ էր, որով նաև ՆԱՏՕ-ի ոչ անդամ երկրներ եւս առաջնում, դա բավականին առանցքական բան է, և ամեն երկիր այդ ստանդարտները հարմարեցնում է իր իրողություններով, բայց այդ ստանդարտներով է առաջնորդում, այդ թվում որոշ ասիական երկրներ եւ Թուրքիան, որի բանը եւ Ադրբեջանը, որ ասում է, որ ես Թուրքիայի օրինակով եւ այլեւալ, դա ընդհանրապես մեղմասացություն է, որպեսզի չասի ՆԱՏՕ-ի ստանդարտը։ Իսկ ի՞նչ ստանդարտով է թուրքական զին ուժը կառուցված։ Վերջ, ընդհանրապես ուժային բլոկը Թուրքիա։ Ոստիկանությունը դա մասամբ գերմանական, մասամբ ամերիկյան օրինակով, հա, այդ ուժային կառույցների կառավարումը եւս բացառապես արևմտյան ստանդարտներով է կառուցված, զինված ուժերը իրենց թե կառուցվածքով, թե սպառազինությամբ, թե ամեն ինչով, հա, նույնիսկ այդ տրամաչափով, ամեն ինչով, այո, հենց այդ ստանդարտների մեջ։ Հետևաբար մենք պետք է հասկանանք, որպեսզի մենք մեր ընդունված կամ չընդունված որոշումներով մենք մեզ չտանենք դեպի փակ ուղի, այո, մենք պետք է քաղաքական որոշում ընդունենք, մենք պետք է փոխենք մեր ռազմատեխնիկական համագործակցության աշխարհագրությունը, դուրս գանք այն չակերտավոր ավանդական աշխարհագրությունից, որի մեջ մենք գտնվել ենք այս վերջին 30 տարին, ընդ որում թե գործով, թե մտքով։ Մենք մեր պատկերացումները պետք է փոխենք, եւ ես նորից եմ ուզում նշել այն հետազոտությունը, այն զեկույցը, որը պատրաստվեց, հա, եւ ներկայացվեց հանրության, այդ թվում նաեւ ձեր լրատվամիջոցի օգնությամբ, սա չափազանց կարեւոր է հենց այդ համատեքստում մտածողություն փոխելու, մտահորիզոնը ընդլայնելու առումով։ Սա շատ կարևոր աշխատանք է, որը արվում է եւ պետք է տարվի, գիտագործնական, ես կասեի, աշխատանք է, որովհետեւ այնտեղ շատ բաներ կան, իհարկե բաներ կան, որոնք դեռ հետագա քննարկումներ են պահանջելու, հղկելու
աշխատանք կա այնտեղ, բայց այնտեղ նաև բաներ կան, որոնք էլ երկար բարակ մտածելու բան չկա, հեծանի ԵՊՆ-ն գաղտնիք չի, որ այնպես կարծրացված կառույց է, ընդվում դեռ գլխավոր շտաբը մինչև վերջ ոնց հասկանում ենք չի ձևավորվել եւ շտաբի պետք չկա, բայց այդտեղ էլ խնդիրներ չէ կարող լինել, ոչ թե կարող են, այնտեղ լուրջ խնդիրներ կան, դե կներեք, եթե դուք ուզում եք անցկացնել ռեֆորմ մի կոնտինգենտի միջոցով, որը մտածում է այսպես, հա, ամեն ինչ ռուսականը ամենալավն է, ամենաճիշտն է, կետ համար 1, կետ համար 2, եթե ռուսականը ճիշտ չէ եւ լավը չէ, նայիր կետ առաջին, հա, այդ սկզբունքով առաջնորդվող նման քարակուսի մտածողություն ունեցող մարդկանց հետ մենք ռեֆորմ անել ուղղակի չենք կարող, ավելին մենք մեր գլխին ենք քարկցելու այդ մարդկանց երեսից։ Հետևաբար, այդ մարդիկ պետք է ուղղակի բանակից դրվեն դուրս։ Այդ մարդկանց դարը անցել է։ Եվ այստեղ քաղաքական իշխանության առնելիքը կա։ Այստեղ քաղաքական իշխանության, պաշտպանության նախարարության ղեկավարության ի վերջոներն նշանակումի պաշտոններում են, եւ այդ նշանակումները այո նաեւ անում է պաշտպանության նախարարը շատերի։ Բացառությամբ մի քանիսի, որտեղ ասենք վարչապետի որոշումը անհրաժեշտ, հա՞։ Բայց կներեք, այդ դեպրոցը մեր մոտ պետք է ուղղակի դուրս շպրտել բանակից։ Մեկ, երկրորդը, մեզ ուղղակի արմատապես պետք է վերանայել ռազմական կադրերի պատրաստության այդ ողջ համակարգը։ Սկսած ուսումնական զորամասերում այդ ծրագրերից եւ այդ ծրագրերը իրականացնողներից, այսինքն այդ հրահանգիչներից, նրանց պատրաստությունից սկսած, վերջացած սպայակազմի պատրաստությունով, հա, այդ ռուսական պատկերացումները պետք է դուրս դրվեն մեր, ուրեմն, ռազմական ուսումնական հաստատություններից։ Երրորդը, մեր կադրերը, քանի որ ժամանակը խիստ սահմանափակ է, պետք է պատրաստվեն համաշխարային առաջատար ուսումնական հաստատություններում, այնտեղ որտեղ այն ստանդարտները, որի մասին մենք խոսում ենք, այդ ստանդարտներն այլևս չեն քննարկում այնպես, ինչպես չեն քննարկում բազմապատկման աղյուսակը, հասկանու՞մ եք, այլ ուղղակի դա վերցնում են որպես հիմք, սովորում են եւ սովորեցնում, նոր հեծանիվ չեն օրինակ, այո, դա առաջնահերթը իհարկե այստեղ, ես 3 երկրում եմ տեսնում այդ հնարավորությունները, որը կարելի է քննարկել, հա, դա Հունաստան, Գերմանիա, Միացյալ Նահանգներ, կարելի է նաև քննարկել Մեծ Բրիտանիայի եւ Ֆրանսիայի տարբերակները, բայց այս ամենը նաև պահանջում է շատ հզոր արտաքին քաղաքական ապահովում, հասկանում եք, սա հնարավոր չէ, սա մի խնդիր է, լսեք, ինչպես, հենց այնպես չի լինելու այդ արտաքին, հենց այնպես կյանքում ոչինչ չի լինում, պարոն Օմեն, մեր իրավիճակում օբյեկտիվ պայմաններ, ուրեմն մենք լինեն, մեզ ոչ մեկ հնարավորություն սկուտերի վրա չի մատուցելու, մեզ հնարավորության ոչ մի մետր հենց այսպես, հենց այնպես չի տրվելու, մենք այդ հնարավորությունների ամեն մետրը, ամեն սանտիմետրը պետք է նվաճենք մեր, այսպես, թե ինտելեկտուալ, թե գործնական խիզախումով, մեր 24/7 աշխատանքով, մեր միասնական ջանքերով, մեր ինտելեկտի եւ կամքի մոբիլիզացիային հասնելով։ Մի տվյալով ամփոփենք, 2,670,000,000 ԱՄՆ դոլարը Ադրբեջանը ծախսել պաշտպանության եւ ազգային անվտանգության համար 2021 թվականին։ Իհարկե սա իրենց հրապարակած թիվն է եւ կարող է ավելի քիչ են ցույց տալիս, քան իրականում ծախսել են, բայց սա մոտենում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեին։ Մի քիչ մեր ավել է, բայց այդուհանդերձ, հա։ Մերը ոնց շատ ավելի շատ է, բայց այնուամենայնիվ, բայց մեր համեստ կարողությունները արդյոք ճիշտ են օգտագործվում, օրինակ ճող գնումներ եք մենք տեսնում, պարքեվա վճարներ ենք տեսնում, պարոն Մերաբյան, չգիտեմ, ինչ որ գաղտնի խնդիրներով, ընդհացակարգերով միլիոնավոր դրամներ են հանվում կառավարության, նստում ենք տեսնում, այսինքն դե գիտեք ինչ, ուղղակի
trivial baner կստացվի, որ ասեմ, այո, պետք է մեր ռեսուրսը սահմանափակ է եւ այդ սահմանափակ ռեսուրսը պետք է օգտագործվի ոչ թե ռացիոնալ, այլ գեր ռացիոնալ։ Հա, բայց մեկին ցույց տվեք, որը կասի չէ։ Բայց անում են կառավարությունը այդպես իմ հարցը։ Դե գիտեք ինչ, ես կարծում եմ, որ այստեղ ինչքան էլ անի կառավարությունը, միշտ անելու տեղ մնալու է, բայց սա պետք է լինի ուղղակի քաղաքականություն, սա պետք է լինի գործելակերպ, հա, սա էլ այստեղ քննարկելու բան չկա, հասկանում եք, սա անել է պետք։ Իսկ անում են թե չեն անում, դուք որպես մամուլ գնացեք, ստուգեք եւ դա ձեր իրավունքն է եւ պարտականությունը, որովհետեւ այդ փողերը, ինչի մասին դուք խոսում եք, այդ միջոցները, այդ բյուջեները, դրանք իմ եւ ձեր փողերն են։ Պետության փող գոյություն չունի, գոյություն ունի հարկատուի փող, որը հարկատուն վճարում է պետությանը ծառայությունների դիմաց, եւ որից հետո վերահսկում է, թե ինչպես այդ փողերը ծախսվեցին եւ ինչ որակի ծառայություններ մատուցեցին։ Մենք հնարավորինս ներկայացնում ենք դա, բայց այո, լավ է նաեւ ձգել գոտիներ, այսպես ասած, հա։ Շնորհակալություն զրույցի համար։ Ես եմ շատ շնորհակալ հրավերի համար։ Factor TV-ում հյուրընկալել էինք անուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանին։